Քիչ առաջ տեղի ունեցավ իմ հանդիպումը Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի հետ։ Հանդիպման ընթացքում արձանագրեցինք, որ ստեղծված ներքաղաղական իրավիճությունից լավագույն ելքը արտահերթ խորհրդանական ընտրություններն են։ Հաշվի առնելով նաև Հայաստանի Հանրապետության նախագահի հետ հիմքային խմբակցության հետ լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի հետ իմ ունեցած քննարկումները, սույն թվականի հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետությունում կանցկացվեն արտահերթ խորհրդանական ընտրություններ։ Աղասի Ենոքյան Երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է արտահերտ ընտրությունների մասին, ինչպես կարող ենք համոզված լինել, որ դա հենց Նիկոլ Փաշինյանն է եւ ոչ նրա միջի Հովիկ Աղազարյանը։ Իրավաբանները մեկնաբանում են, երբ ինչպես եւ ինք ժամկետում է լինելու ընտրությունները, ինչ իրավական ընթացակարգեր են նախորդելու։ Սամանադրագետ Ղոհար Մելոյան. Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տալու այս տարվա ապրիլի վերջին տասնորյակում։ Այս հայտարարությունից բխում է, որ Նիկոլ Փաշինյանը երաշխիքներ է ստացել խորհրդանական ուժերի ցարային, որ իր հրաժարականի պարագայում չեն ներկայացնին վարչապետի թեկնածու։ Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տալու այս տարվա ապրիլի վերջին տասնորակում, ապրիլի 20-ից մինչև 30-ն ընկած ժամանակահատվածում։ Այս շփմատը, այսպես կոչված, սուբստանտիվ քնարկումների առարկա դարձավ Թեոնիկ Գասպարյանը, այլ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը որը համարցակվել էր համամիտ լինել Վազգեն Մանուկյանի այս պնդման հետ, որ եթե Ընտրությունների ռեկավարին Նիկոլ Փաշինյանը ապա կիրառվի վարչական ռեսուրսը եւ դրան կկեղծվեն։ Առաջին շարքում իմ քայլական աջակցողներն էին Քույտ Սուրեն Սահակյան ռեյտինգային ընտրակարգը ընտրական օրենսգրքում ողնելը նշանակում է քաղաքացուն օտարել քաղաքականությունից ու քաղաքական կյանքում արմատավորել այլ Գաղափարապես ճիշտ ենք, բայց մօրակրոջը հարսը խնդրել է իր տեկրին զայնը տալ, իսկ դες միուս անգամ հեղապողական փոփոխությունների հանձնարարություն վերջացած անհատը չի կարող իրեն նման բան թույլ տալ։ Բացի դա կանկուսակցուններ, որոնք ռեյտինգային ներդրակարգով փող են աշխատում։ Դա անում են ինտราցուցակերում անցողիկ տեղեր ծախելով, մատարիներով սпасեն ու լապհամանը դիմացից քաշեն, քանի որ երեւույթի մասին եմ գրում անձերին չեմ մանդրադառնա։ Հայաստանը փոքր տեղ <a>որպիսի հնարավոր լինի նման բաները գախտ այստեղ ինչ երեք հոգի դիտեմ, բոլորը դիտեն։ Թողնել ռեյտինգային ընտրակարքը նշանակում ավեր արտադրել նախկին քաղաքական համակարգն ու բարքերը։ ՆԺԿ ղեկավար Արամ Ղարաբեթյան արդեն գրել էի հիմա ավելի կոպիտ ասեմ, այս քաղաքական իրավական վիճակով այս իշխանության պայմաններում արտահերտ ընտրություններ անցկացնելը նույնն է ինչ թքես կամուն ընթառաջ ամբողջ աղբը լցվելու է երեսներից։ Դանիել Իոնիսյանն անգամ խոստովանել է ինքը սխալվում էր կարդում ենք ամբողջ գրառումը ԿՓ-ում հասկացել են որ իրենց ձեռք չի տալիս ընդդրական օրենսգրքի փոփոխությունը El Venetique El Consensus El ինչ ասես չեն հորինում որ ՀՀԿ-ի հակո վկարած ընդդրական օրենսգրքով անեն ընդրությունները Արդեն པարզ է դառնում որ ՔՊ-ում ուզում են ռեսուրսների մրցակայարի դրամաբանությունը ապահեն որ իրենց օպոնենտը լինեն Միմիայի երկիրը թալանած նախկինները գրություն Միտարի առաջ Թաթուլ Հակոբյանն ասում էր որ ՔՊ-ակաները ընդրություն են կկեցեն Ես չէի համաձայնվում Վիճում էի հետ Կեղծելը դժվար, բայց որ մարդավարի ընդրություններ չեն ուզում անեն արդեն փաստ է։ Եվ այժմ ես պետք է ասեմ, թาทուլը ճիշտ էր, ես սխալվում եի։ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյան Ես հիմալեմ ասում ընտրությունների օրա կարգը կեցե որովհետև ՀՀ-ն ունի ոչ թե ընտրությունների կարիք, այլ իր վերքերն ամոքելու, իր անվտանգությունն ամրապննելու միջազգային ասպարեզում իր դիրքերը վերանվաճելու տնտեսական կոլապսը կանխելու սոցիալական վերքերը բուժելու կարիք։ Հայ ռուսական համասանի ռեկտոր Արմեն Դարփինյանը գրել է. Հայաստանյան ներքաղաքական օրա կարգի համար մեկ հարցնախագահական կառավարման համակարգին մեկ варіան շուտ անցնելն է։ Խորհրդանական համակարգը կտանի երկիրը վերշնական կորցանման անկախ հնդրություններից եւ դրանց արդյունքներից Դամիր Ռումբեր, որը շատ նրբագեղ կերպով տեղադրվեց Սերս Սարգսյանի կողմից եւ պայթեցվեց Փաշինյանի ձեռքը Հայաստանի Հանրապետության լավագույն համանդրությունը Էդվարդ Եգորյանի հեղինակած 95 թվականին ընդթոնված ամբողջական նախագահական համակարգը ամրագրող համանդրություններ առանց երկար բարակ քննարկելու եւ վարանելու Անդրաժեşte անհապաղ վերադառնալ այդ ճամանադրությանը ոչ մի քիսանախագահական միայն նախագահական երկրի այսօրվա օրհասական վիճակում միակ փրկությունը կարող է լինել կուր ուղահայաց կառավարման ներքո ազգային պետության ռեստարտը։ Առաջիկա հանդրություններում անդրաժեşte սատարել միայն այն ուժերին, որոնք կընդունեն այդ օրակարգը։ Ազգային ժողովի արտակին հարաբերությունների նախագահ Ռուբեն Ռուբինյան Ուղեկապշել կարելի է թե ինչպես են անկախությունից ի վեր բոլոր տարիների ընդդրություն կեղծած ուժերը իmkailin Հայաստանում միակ ընդդրություն չկեղծած ուժին մեղադրում ընդդրությունը կեղծել պատրաստվելու կամ ցանկության մեջ ինչպես կասերը այսօր այս առումով հերթական աչքի ընկածը սա մանկապարտեզել չէ քանթանոց է ուղակի Հովիկ Աղազարյան Մարտի ինչքան լգտի պետք է լինի, որ կեղծած լինելով 95 թվականի խորտանական եւ 96-ի նախագահական ընտրությունները ամենավերջին վախկոտի նման 98 թվականին մի հատ փխկից փաղջի պատասխանատվուց 2013-ի նախագահական ընտրություններից ընդհանրել է երեք ամիս առաջ հայտարարի, որ ինքը արդեն 68 տարեկան է եւ ընդհանրապես պատասխանատվության ամենամեծ մասնաբաժինը ունենա երկնում արձանագրված բոլոր բացասական իրողություններում Որ երբ նկատվում են քաղաքական կայունության միտված դրսևորումներ ցինիկաբար հանդես գան նման առաջարկությամբ հետ գրություն խոսքս վերաբերվում է Լևոն Տեր-Պետրոսյանին եւ նրա վերջին մտքերին քաղաքական ճգնաժամի եւ ճակերտավոր հաղթահարելուն միտված գրելենա հակականները պատասխանեցին Աշոտ Սարգսյան։ Ինչպես միշտ Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքը ամենալայն արձագանքն է ստանում, դրական եւ բացասական այն լագմոսի թղթի նման ծածա այիտում է թե ով ինչ արժե եւ ինչ է շնչում իրականում։ Որքան էլ առաջին հայացքից տարօրինակ թվա նրա խոսքի տեղին եւ դիպուկլինելու ճափորը շիչը ոչ այնքան դրական արձագանքներն են, որքան բացասական որպես կանոն արտահայտված վերագրումների հերուկների դատարակաբանությունների վայրահաճությունների տեսքով ովանդակայինի բանականի դրամաբանության մասին խոսելն ավելորդ է Սամվել Ռուբինյան հլաուր եկ Եթե ես գրողի տարած արտահերթը վերջապես կանա դերը MP-ի ճակերտավոր հրաշքների են ականատես դառնալու օրինակ թե ինչպես են, են երկուսը իրենց քայն ու ռոբա սերժը ձերք ձերքի տված բանուգորց թողած սկսում լևոն քրֆել թքել մրել սևացնել ուրանալ մեր նորագույն պատմության առաջին տարիների բոլոր ձերբերումները հիշել земля տված հոսանքը մոմի միֆական ձերբերում մոմի միֆական բիզնեսն ու լափած մազուտը բնականաբար սանելիս առաշնորթվելով պորտ տեղ դնելու հայրենանավը Մարումով Անտարեսի Արմեն Մարտիրոսյանն ուղակի ուրախացել է որ խաղակը Լևոն Եցիտում 98-ին Լևոն Տերպետրոսյանի հետ հրաժարական ներկայացրած Արաս Ահայանը կարծես թե նրանoverlineկամական խորութ թե տվել։ Հարայհրոցը աղմուկը վնասեց, սուբյեկտը հոկե դարձ կլինի ու հոկեվարքը կդառնա տանջալի։ Այսօրերին խաղաղություն թողտիրի ամենուր մեղմվեն թող խոսքային բախումները։ Հังիստ հոկին ավանդելը յուրաքանչյուրի բնական իրավունքն է, այդ դվում իշխանության։ Ոնի Գասպարյանի թեման այնուամենայնիվ վերադարձավ Facebook, ինչպես հայտնի է, Ոնի Գասպարյանի փաստաբանը դիմել էր վարչական դատարան հայցի ապահովման միջնորդությամբ դատարանը բավարարեց այն։ Փաստաբանների պալատի նախագահ Արազօր Հրաբյան։ Գլխավոր շտաբի պետը Ոնի Գասպարյանն է։ Վարչական դատարանի օրինական ուժի մեջ մտած դատական ակտով ճանաչվել է զուգ գլխավոր շտաբի պետ Ոնի Գասպարյանին ճշտոնից ազատելու վերաբերյալ։ Վարչապետի Հանրապետության նախագահային արված առաջարկության հիմնվա Հանրապետության նախագահայի կողմից վարչական ակտ ընդունված չլինելու պայմաններում Իրավունքի ուժով ԶՈՒ գլխավոր штаби պետին ճաշտոնից ազատելու իրավահարաբերության բացակայությունը անկախ նրանից Հայաստանի Հանրապետության կառավարությունը թե որևէ անհատ մասնագետ արթար կամ տرامոբանական է համարում կամ չի համարում այս իրավիճակը միևնույն է փաստ է վարչական դատարանը պաշտոնապես ճանաչել է ԶՈՒ գլխավոր штаби պետ Օնի Գասպարյանին Պաշտոնից ազատելու իրավահարաբերության հա հա բացակայությունը ինչը նշանակում է որ Օնիկ Գասպարյանն այլ պային դատական ակտի ուժով զուգղլխա որ штаբի պետի ազատված չէ հետ գրություն օրինական ուժի մեջ մտած դատական ակտում համանված ժամկետում կամ ժամկետ համանված չիննելու դեպքում դատական ակտն ուժի մեջ մտնելուց հետո 1 ամսյա ժամկետում Պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների պաշտոնատար անձանց կողմից դիտավորությամբ չկատարելը առաջացնում է քրեական պատասխանատվություն։ Աղասի Ենոքյանի յուրաթիպ մեկնաբանությունը. Հայաստանի Հանրապետության նախագահի ողջամամ գլխավոր штаби պետի աթորը վերահացվել իշավոտնուկի 엘ովա գալյունստի։ Աղասի Ենոքյանը նաեւ անդրադարձել է նախագահ Արմեն Սարգսյանին հարցնելով. Who are you, Mr. President? գրել է Արմեն Սարգսյանը յուրահատուկ երևույթը հայաստանի ներքաղաքական կյանքում իր գործողություններով եւ ավելի շատ անгорցությամբ նանընդհատ համանդրական ճգնաժամեր է ստեղծում եւ դրանք խորացնում չի կատարում հայաստանի անվտանգության եւ համանդրության պաշտպանի իր պարտականությունները հնդորում եթե սկզբում արմեն սարգսյանը ぼողոքում էր թե համանդրությամբ շատ քիչ լիազորություններ ունի ապա երբ գալիս է նրա լիազորությունների պահը էլի ոչինչ չի անում դրա համար նանընդհատ անդիմության ծիրախում է Արդեն ծիրախավորվում են նաև նրա անդանիքը քննադատությունը վերաացվում Հայ Հայյանքի, բայց նա անդրդվելի ուեն շարունակում է նույն ոճով անгорցությունը կամ горцоղությունների իմիտացիան, որն է Արմեն Սարգսյանի նպատակը՝ ինչ խնդիրներ են ահետապնդում, Հայաստանը շարունակաբար ճկնաժամի մեջ 빠հելով եւ ի վերջո ինչու չի հերանում ու ապրում ծաղրանքի ու այհյանքների տարափի ներքո Ի վերջո՝ ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի եւ նրա թիմի Արմեն Սարգսյանը տներել ունի աշխարհի տարբեր անկյուններում քաղաքացիություններ, հեռանալու հնարավորություն էլ, բայց նա կարճաձե մի աթորից, որը իրեն ոչ մի ապագա չի խոստանում։ Դժվար է Արմեն Սարգսյանին մեղադրել պաշտոնամոլության մեջ։ Նա արդեն մի անգամ 90-ականերին եղել է բարձր պաշտոնի, մի քանի ամսով եղել է վարչապետ, բայց ինքնակամ հրաժարվել է եւ գնացել է իր բիզնեսներին ու դիրություն անելու։ Նրա համար կարեւոր էր իր ռեզյումեյում միտող ավելացնելը չապետության մասին, որից հետո գործերը կտրուկ լավացան։ Ավելի զարգացած բիզնեսը ընդունելի դարձավ միջազգային էլիտայի կողմից, այնպես որ նախագահի պաշտոն զբաղեցնելով սեփական փառասիրությունը եւ ամբիցիաներին հագուրտալը այնել հայ հոյակների տարապիտակ անհավանական է թվում մանավանդ որ դա նաեւ գցում է նրա վարկը միջազգային համայնքում։ Երկրորդ կարևոր պատճառ կարող է հանդիսանալ գանձագողությունը, կոռուպցիան, բայց Արմեն Սարգսյանը շատ հարուստ մարդ է նրա ունեցվածքը երևի 100ավոր միլիոնների է հասնում նա սեփականատեր է տարբեր ձեռնարկությունների աշխարհով մեկ կենտրոնական ասիայից ոչ թե եվրոպա ու ամերիկա տարբեր բնագավառերում սննդի արտunăբերությունից ոչ թե նավթ արտunăբերություն՝ տեղեկատվական տեխնոլոգիաներ եւ մեդիա հայաստանի խղճուկ բյուջեի այս պայմաններով մի քանի հազար դոլար targetContextնելու հերընակարի համար այսքան հայհոյան կտելը մի քիչ քիչ հավանական է թվում Եթե Արմեն Սարգսյանը որևէ ֆինանսական ակնկալիքել ունի իր պաշտոնից, ապա միայն իր հարստության հետ համադրելի ծրագրերի դեպքում ինչպիսին կարող է լինել Ամուլսարը կամ ադրբեջանական նավթամուղերի անվտանգության երաշխավորի գինը Նրա աշխատonavarmann՝ միուս հնարավորը պատճառը կարող է լինել այն, որ Արմեն Սարգսյանն այս պաշտոնում փորոշակի առաջադրանք է կատարում։ Արմեն Սարգսյանը եղել է Իմដասախոս է ինձ 70-ականների վերջին տեսական ֆիզիկա է դասավանդել կարծեմ վիճակագրական ֆիզիկայի ակուրսը։ Հետո երիտասարդ դասախոսին շտապ անգլեր գործողելու հնարավորություն առաջացավ։ Ավելորդ է ասել, որ այդ տարիներին ԽՍՀՄ-ից նման գործողman կարող էին մեկնել միայն հատուկ ծառայությունների ընկերները Արմեն Սարգսյանի դեպքում լրացուցիչ խնդիր առաջացավ։ Կապիտալիստական երկրներ կարող են գործողվել միայն կոմունիստական կուսակցության անդամները։ Նման դեպքում արագ գործողություն արեցին ընտրեցին ֆակուլտետի կոմերիտ միության առաջին քարտուղար ինչի շնորհիվ հնարավորություն ստեղծվեց արագ կուսակցական դառնալու։ Բաց գնացել որ ոչ այդ դեպքում իշտ ֆիզիկայի ֆակուլտետի կոմիտեի միության առաջին քարտուղարները հուսանողներից էին ընտրվում նրա դեպքում բացառություն արեցին Դժվար է ենթադրել որ Արմեն Սարգսյանին վերահավակագրել են ուրիշները ավելին Արմեն Սարգսյանը շարունակում է պահպանել ջերմ հարաբերությունները ռուսական եւ հետ խորթային էլիտայի հետ հատուկ ծառայությունները նախանձա ախտորեն եւ վերաբերում իրենց կազմից աճած որոշակի բիզնես նվաճումների կամ հանրային ճանաչման հաստված ընկերներին ռուսներն առավել խիստ են նման դեպքերում Հիշենք փախոստի փորձ կատարած սկրիպալների կամ Ալեքսանդր Լիտվինենโกի ճակատագրերը հենց նույն Անգլիայում, այնպես որի տարբերություն տարածվող տեսակետների, կարծում եմ, որ Արմեն Սարգսյանը կամ լուրջ տնտեսական լեզակներ բանեցնելու կամ ակնկալելու կամ էլ որոշակի ֆունկցիա կատարելու համար շարունակում է պաշտոնավարել կամ էլ երկուսը միասին Իսկ 2018 թվականի ապրիլի 21-ին, երբ Արմեն Սարգսյանը Հանրապետության հրաապարակի միտինգի ժամանակ մեկուսի հանդիպեց Նիկոլ Փաշինյանին, իր հայկական անձնագրից ու ժեկի թղթից բացի, թերևս նրան մի ուրիշ վկայական էլ ցույց տվեց։ Այս շապաթ արտահերթ խորթի նիստեր հրավիրել Հայաստան համազգական հիմնադրամը, քاسկածներ ու հարցեր ապաերազմի ընթացքում սփյուռքից հավաքագրված գումարների ծախսման արդյունավետության վերաբերյալ Ես կրկին ընդում եմ, որ միջազգային աուդիտը չի հաստատել ֆինանսների նախարարության կողմից ներգացված հաշվետվությունը։ Ավարտվել է աուդիտը, թե ոչ, դա այլ հարց է։ Ավելին ես չեմ նշել, որ հիմնադրամից կանխիկացրել են 8 միլիոն դոլար, այլ ասել եմ, որ համազայն շրջան առողջապահականների կառավարությանը փոխանցված 107 միլիոն դոլարից 8-ը միլիոնը կանխիկացրել եւ յուրացվել են։ Կրկին հրավիրում եմ իրավապահների ուշադրությունը այս հանգամանքի վրա։ Ավելին ես նշել եմ, որ առաջին անգամ իր պատմության մեջ հոգաբարձուների ցուցին չեն մասնակցում հիմնադրամի տեղական մարմինների ներկայացուցիչները։ Ինչն արդեն Փաստ է։ Նիստը արդեն սկսվել է եւ ինչպես ես նշել եի, տեղական մարմինների ներկայացուցիչները չկան։ Իսկ հիմա ասեմ, ավելին ես զգուշացրել եի, որպեսզի ֆինանսների նախարարը հանգարճչ ASCII, որ հիմնադրամի գումարներով զենք են գնել նայն զնըսեց իսկ այ վարչապետի աթորին ثارած անձը ոչ նիկոլա հենցնորնիստի ընդացքում հայտարարեց որ այդ գումարների մի, մի մասով զենք է գնվել ընդում են որ նախապում է ավելի նա այդ հայտարարությունով հիմնադրամին հասցնում է ամենախոշոր հարվածը ավելի ուշ արավարտանյանը գրել էր այսօր նիկոլա փեյ քապետությունը պատերազմի օր է հայտարարել ինձ վրա չմարսելով իմ կողմից բարձաձայնած հիմնադրամի գումարներից 107 միլիոն դոլարը լափելու փաստը Էլ ինքը ինչ իրավունք ունի խոսալու, էլ հիմնադրամի փողերը کازինոյոմա ապարտվել, էլ լապ համանից կտրված, տո այ թուրքի գործակալներ ձեզiroq թվում է որ վրաց գործ կարելով կարագիմ ձայնը կտրեք, չի ստացվելու, ասեմ ավելին, շուտով մանրամասն կներկայացնեմ թե ինչ մախինացիաների է դիմել հիմնադրամի հոգաբարձուների նիստի ժամանակ, դուք ինձ зерկով եք դատվելու այ թուրքեր Հա ու նորից ստիպված եմ կրկնել ցանկացած անձով հայտարարում է որ իբր ես հիմնադրامي գումարները کازինոներում եմ batimել ամբարօրյականի վաստակը Չնայած ձեր դեպքում սա ուղակի քնքշանք է շատ շուտով կոպեկ առ կոպեկ հետեկ բերելու ձեր լափածը Մարտի 16-ին լրացավ Ռուս-Թուրքական կամ Լենին-Քեմալ պայմանագրի 99-ն ամյա տարելիցը Ոստահրանտը զուգահեռներ է տարել 100 տարի առաջվա մամուլի այսօրվա քարոշցության միջև 100 տարի առաջ մարտի 15-ի խմբագրականը կոչվում է հայ եւ թուրք բարեկամության խնդիրը խմբագիրը դաշնակցության բյուրոյի անդամ Ռուբեն Դարփինյանը ըտնում է որ բոլշևիկների ազատագրված հայաստանի ամենակարևոր քաղաքական խնդիրն է այև թուրք ժողովուրդների հայաստանի եւ տաճկաստանի համերաշխության բարեկամության հաստատման քննիրը ըստ ղինակի հայ եւ թուրք դժնամության խոշոր պատճառներից էր հայկական ամ부ժելի ռուսասիրությունը բայց բոլշևիկների շնորհիվ հայ ժողովուրդը հասկացավ իր անկախության արժեքը սակայն շարունակում է նա անդրկովկասի հայ եւ թուրք ժողովուրդները կարող են բոլշևիզմից վերջնական ազատվել եւ անկախությունը կառուցել միայն տաճկաստանի հետ բարեկամությամբ Տաջկստանն է միագ մերձավոր ուժը, փոշա ագրգրված է եւ կարող է օգնել այդ հարցում պետք է ոչինչ չխնայենք հայ տաջկական բարեկամության համար։ Այդ դեպքում այն կարող են հասնել տևական խաղաղության։ Իսկ Բարձր տեխնոլոգիաների նախարար Հակոբ Արշակյանը վերծրեց ու ճանկրտեց լրագրողին։ Նաիրա Զորաբյանը տեսանյութով կիսվել է ու գրառել. Բարձր տեխնոլոգիաների նախարարի ցած կ լրագրողի վրա Էշմայսի ցեյք փրկում երկիրը։ Նրա եւս մեկ գրառում։ Երբ իշխանությունը բեսպրեդել ու գողական է դառնում, քիչ առաջ նախարար Հակոբ Արշակյանը հարցակվել է լրագրող Փայլակ Փահրադյանի վրա։ Դիմելեմ ոստիկանություն։ Արշակյանը հենց այս պահին հրաժարական պիտի ներկայացնի։ Սա այն իշխանությունն է, որ բոլոր դեցիբելներով գոռում էր նախկիների գողական ենթամշակույթը քաղանելու մասին։ Կարեն Քոչարյանը կիսվել է Arm Comedy-ի megenabanut-ի Սյունիկի նախկին մարզպետն իր աջակցությունն է ահիտնել այսօր լրագրողի վրա հարցակված ԲՏ նախարարին։ Կես հրաշալի գիտակցում եմ որքան ցանր է երբ երկրի ձլմներն ու ակտիվիստները թռնում են դեմքիt ամեն անգամ երբ ինչ որ կնոջ փորին ես քացով հարվածում կամ ինչպես Հակոբի դեպքում էր լրագրողին ճանկրում նշել է Սյունիքի նախկին մարսպետը հայրենիք գուսակցյան վարձության անդամ Արսեն Բաբայան իրավապահ մարմիններին զգուշացնում եմ ողջամիտ ժամանակում եթե պատասխանատվության չեն թարկի պետ նախարար Հակոբ Արշակյանին ապա կհամարեմ նրա առարկա թույլատրելի եւ հենց որովե նախարար կամ իշխող ուժի աջակցությամբ χανիպեսի բронցկով հարվածելու ամ դեմքին ու վնասեմ ցանկացած գույք, որը կպատկանի նրան։ Հակոբ Արշակյանն ինքն էլ գրառում է արել։ Սիրելի հայրենակիցներ, միջադեպի հետ կապված նախ եւ առաջ ցանկանում եմ հայնել word-եմ ցանկացած բռնության եւ առաջնորդվում եմ հարցերի քաղաքագիրթ մեթոդներով լուսման սկզբունքով։ Յուրաքանչյուր քաղաքացի ունի անձնական եւ ընտանեկան կյանքի անձեռ մխելիության իրավունք։ Մեր հասարակության ցանկացած մասնակից լինի Պաշտոնյա թելերագրող առաջին հերթին մարտ է ունի էմոցիաներ եւ նրբանկատ է հատկապես ընտանիքին վերաբերող ցանկացած հարցում ցանկանում եմ ներողություն խնդրել միջադեպին ներկա բոլոր քաղաքացիների բոլոր նրանցից ում հանգիստ իմ առարկով խաթարել եմ վերջում ցանկանում եմ նշել որ պատրաստ եմ գրել պատասխանատվություն միջադեպի գաբակցությամբ նարեկ մալյան Բայց նախորդի պատի կոմենտներից կարելի է եզրակացնել, որ լրագրող Փահրաբյանին տփելը մեր ազգային իղձերից մեկն է եղել, որը serendipitously փոխանցվել եկել հասել է ինձ օրեր ու Հակոբ Արշակյանը դա վերջապես իրականացրել է։ Բայց կա մի փոքր նյուանս, որը բոլորը անտեսում են։ ԲՏ Հակոբը ի ծնե համես մարդ լինելով ազգային իգձը վերջնականապես իրականացնելու համար չի հավակնում պետական ապարքիվների այլուր վայելում է իր պատիտակ քրախճան կանող 쁘րիդուրկների փառաբանումները։ Խաղախագետ Էն Նորիկյանն էլ հեգնել է։ Կողնորոշվեք դուք բոլոր այդ փայլակեք թե Հակոբ։ Այս շապատ ոչ սովորական վարկագից ես կասեի անգամ բրուտալ, դրսևորեց Իրազեկ քաղաքացիների միավորման նախագահ Դանիել Յոնիսյանը Պահկի աշխատակից Ռաֆայել Աֆրիկյան, Դանիել Յոնիսյանը մուտք է գործել պետական պահպանության ներքո գտնվող հաստատություն, մտել իմ աշխատասյնակ ու դուրս հravirել։ Դրսում սպասում էին եւս 3-4 հոգի կատարվացի մասին իմանալով մի քանի գործընկերներ եւս մոտեցել են։ Խոսակցության ընթացքում Դանիելը հայհոյել է ծածկրտուք հրարելով։ Այնուհետև հետ քաշվելով չի մասնակցել կրվին արժungkում՝ տուժել են նրա անկերները։ Տղաները, որոնք եղել են Դանիելի հետ, 3 ուշ 3 անկապ են դուրս եկել եւ հանդիպել են։ Այդ պատճառanak պարզված որ Դանիելը խაფել է իրենց ու չի ներկայացրել ամբողջական քննիրը նրանց ասածների այլ ասպեկտների մասին պարզապես կլերեմ Նրանց հետ կապված բոլոր խնդիրները հարթված են։ Հիմա առաջիկա անելիքների մասին։ Ինչպես շատերին հայտնի է ժամանակին ես աշխատել եմ Դանիելի հետ նույն կառույցում, սակայն ինչ որ բայց ցացել եմ, որ ունեմ իր հետ այնպիսի գաղափարական հակադրություններ, որոնք անհնարին են դարձնում վերջինիս այդ ոչ միայն աշխատանքը այլև որևէ տեսակի շփումը։ Շատերը Դանիելին անվանում են իրավապաշտպան NGO-ի շնիկ, մինչդեռ իմ համոզմամբ նա պարզապես լոբիստ-คารոզիչ է։ Հայաստանում նրա առաքելությունը կայանում է հակառուսական քարոզչություն իրականացնելու մեջ։ Դրա վերաբերալ ողջ բերաբար կներկայացնեմ հետաքրքիր դրվագներ։ Իսկ տերասան Սոս Ջանիբեկյանը չգիտես ինչու որոշեց 퍼ֆորմանս անել Երևի թե հենց զուկարանից։ Բայց Սոսը ինքը քաղաքականացրեց։ Եթե ես խոսում եմ նախքին ամենաթողությունից, նախքին բարքերից, նախքին կորոպցիայից, նախքին անօրինականությունից, անարթարությունից, դուք تنسпрямой ուղիղ քրվում եք մերեր քրվում եք երեխուս քրվում եք ռուսահոկի հորս տեսում եք հասը մենք ես խոսում եմ բարքերից ես խոսում եմ սխալներից ես խոսում եմ երկրի թույլ տված <li><li>սխալներից ձեր ժամանակվա Ու այստեղ Նիկոլ Խոչարյան, Սերգ Սարկիսյանը, չի՞ դա քրքրում։ Ես խոսում երկրից ու երկրի իրավիճակից, դուք մի անգամից քրվում եք երեխոս։ Ադրբեջանի փոխնախագահ Մեհրիբան Ալիևան այցելություներ կատարել հադրութի շրջան Ազօխի քարանձավ Տերասան դե Հովանես Ազոյանը չգիտաս ինչու որոշել էր գրառում կատարել։ Հովանես Ազոյան՝ Վերջապես խաղաղություն տեսա, պարոն Ալիևի դեմքին աշխարհին խաղաղություն թող երբեք պատերազմը չկրկնվի։ Հետաքրքիր բան է Facebook-ը, այստեղ մենք հաղթում ենք կախան հանու բարթվում, լացում եւ ուրախանում։ Այստեղ են մեզնից շատ շատերը արտահայտում մարդում բնորոշ բոլոր զգացմունքները։ Facebook-ում վերջին մեկ ժամվա մեջ հովոին, 엘 բրնաբարելեն, 엘 վարելել, 엘 ծեցել։ Facebook-ում մենք Նիկոլին Շուտվանիցել ենք Թուրքանել, 엘 Դավաջան, 엘 Հողատու։ Facebook-ում իշխանությունը արդեն փոխվել է։ Մենք էլ քննարկում ենք թե ով է լինելու հաջորդը, եւ ի վերջո Facebook-ում մենք հաղթում ենք, ինչեվ իմացանք, որ պարտվեցինք։ Նայրազօրապյանն էլ Հովանես Ազոյանի կերպավորած հերոսներից Լորիսի տեսանյութն է տեղադրել ու մեկնաբանել՝ միշտ ակտուալ սա չէ լուրիշտ ես ի քայգում դոնա կաուցեն դեպ գրացեք շատ նախանցրեմ նախանցրեմ հաշիկ հաշիկ դেন্টে այ շապատ այսքանը հանդիպենք